Macht schön. Jetzt haben wir gerne von mein Kost, mein Einnahme nicht mehr sind. Ich hätte es sehr gut gegeben. Und dann ich habe es an dem Knie. Als besser hat es auch so ein Heißtanum. Ich gebe Kost, ich gebe Orina, die Amerikaner, dann ich nicht mehr sind. Wollen wir mir schon eine Karoge nassel, wo wir uns dann nicht mehr amus chen, dann ich mir sind chen chaschum, ist Karachin, dann habe ich an dem Knie, der kann er lekumen, die ins Heirat kann und jachnere. Միգուցե եւ այս պատկերացումները համապատասխանում են իրականությանը, սակայն միանշանակ կարելի է նշել, որ Միացյալ Նահանգներում գոյություն ունի միտոն, որը անկասկած համախմբում է ոչ միայն ընտանիքը, այլ նաեւ պետությունը։ Մենք այսօր խոսելու ենք հենց այդ տոնի մասին։ Երախտագիտության օր կամ Thanksgiving Day։ Ինչպես է առաջացել այս տոնը, որտեղ եւ երբ է առաջին անգամ այն նշվել։ Ինչ ուտեստներ են պատրաստում այս տոնի ժամանակ եւ ինչ ավանդույթներով է այն բարուրված։ Ամեն տարի նոյեմբերի 4-ին 7-ին Միացյալ Նահանգներում նշում են երախտագիտության օրը։ Սա ամերիկացիների ամենասիրելի տոնը նոր տարուց հետո։ Իսկ ինչպես են առաջացել, ով է եղել այս տոնի ստեղծողը եւ ինչ հանգամանքներում է այն առաջին անգամ նշվել, կիմանաք, եթե մնաք մեզ հետ։ Առաջին անգամ այս տոնը նշվել է 1621 թվականին, իսկ տոնի կազմակերպիչներն էին անգլիական գաղութի կառավարիչները, ովքեր բնակվում էին պլիմուտական գաղութում։ 1620 թվականի ձմեռը շատ ծանր էր, պահեստում ուտելիք չէր մնացել, իսկ մոտակա ձմեռը խոստանում էր խստաշունչ լինել։ Բնակիչների մեծամասնությունը նոր էր տեղափոխվել այս տարածք և չէր տիրապետում տեղի բնության գաղտնիկներին, իսկ այս վայրի բնիկների հետ հարաբերությունները մեղմ ասած այդքան էլ ջերմ չէին։ Բնակիչները հուսահատության մեջ են և որպեսզի ինչ-որ մի կերպ բարձրանա նրանց տրամադրությունը և աշխատասիրությունը, նահանգապետ Ուիլյամ Բրեդֆորդը կազմակերպեց և անցկացրեց առաջին երախտագիտության օրը։ Տոնին մասնակցում էին ոչ միայն գաղութի բնակիչները, այլ նաև հարակից տարածքում բնակվող հնդկացիները։ Այս տոնը փրկեց գաղութի բնակիչների կյանքը։ Տոնից հետո հնդկացիները մեծ քանակությամբ մթերք նվիրեցին նորեկներին, ինչի շնորհիվ միայն նրանք կարողացան հաղթահարել ցուրտ ձմեռը։ Հնդկացիները ծանոթացրեցին նրանց տեղի բնության հետ, սովորեցրեցին ոսորդություն անել և ճիշտ խնամել բերքը։ Գաղութի բնակիչները մեծ իմաստ ներդրեցին այս տոնի մեջ։ Նրանք տոնի միջոցով շնորհակալություն էին հայտնում Աստծուց գթության համար։ Իսկ արդեն 1789 թվականին երախտագիտության օրը դարձավ ազգային տոն առաջին նախագահի Ջորջ Վաշինգտոնի հրամանից հետո։ Այս տոնը մեծ տարածում ունի նաև Կանադայում։ Կանադայում այն տոնում են ամեն տարի հոկտեմբերի 2-րդ կիրակին, սկսած 1879 թվականից։ Նրանք չեն տոնում այս տոնը Միացյալ Նահանգների հետ միևնույն օրը միայն այն պատճառով, որ հոկտեմբերի 2-րդ կեսից Կանադայում ջերմաստիճանը կտրուկ իջնում է։ Տոնի այսքան տարածած լինելը հետազոտողները կապում են այն հանգամանքի հետ, որ այն ունի որևէ կրոնական ուղղվածություն և կարելի է ուրախանալ, խմել և հանգստանալ, առանց անհանգստանալու հետագա օրերի մասին։ Դուք կարող եք պատկերացնել, որ երկրի նախագահը ներերեցություն խնդրի ինչ-որ մեկից բոլորի ներկայությամբ։ Ինչ կասեք նրան, որ այդ մեկը լինի ոչ ավել, ոչ պակաս հնդկահավ։ Իսկ Միացյալ Նահանգների նախագահը մեծ հաճույքով է ներերեցություն խնդրում այն հնդկահավից, որը մի քանի ժամ հետո հայտնվելու է նախագահական սեղանին։ Տոնը լեցուն է ծեսերով և ավանդույթներով, որոնց խստորեն հետևում են երկրի բնակիչները։ Ընտանիքի բոլոր անդամները այդ օրը պետք է հաճախեն եկեղեցի և երեկոյան հավաքվեն տոնական սեղանի շուրջ։ Երախտագիտության օրվա նախորդին մեծ թափ է առնում բարեգործությունը։ Ամերիկացիները փորձում են օգնության հասնել և ուրախացնել կարիքի մեջ գտնվողներին, ու բախտը այդքան էլ չի բերել այդ տարի։ Նույնիսկ մետրոյի կայարաններում տեղադրվում են հատուկ սեղաններ և անցորդները կարող են գումար կամ մթերք նվիրաբերել։ Թերթերում հեռուստատեսությամբ հայտնվում են հայտարարություններ, որոնք ունեն մոտավորապես հետևյալ բովանդակությունը։ Եթե դուք նվիրաբերեք $1.90, դուք կարող եք տաք ճաշ հյուրասիրել անտուն մարդուն կամ ձեր համակարգացուն։ Տոնի նախորդ օրը կազմակերպիչները բաժանում են բոլոր նվիրաբերությունները, իսկ անտուն մարդկանց համար կազմակերպում են ճաշկերույթներ։ Երկրորդ ամենակարևոր տարը երախտագիտության օրվա տոնին հնդկահավն է։ Առաջին տոնի ժամանակ գաղթականները և հնդկացիները պատրաստեցին 4 հնդկահավ, որոնց որսացել են մոտակա արահետից։ Այդ օրվանից հնդկահավը և երախտագիտության օրը հոմանիշներ են դարձել։ Տոնի երրորդ գլխավոր տարը շքերտներն են, որի ժամանակ հիմնականում կրում են 17-րդ դարի եվրոպացիների և հնդկացիների հագուստ։ Առաջին շքերթը տեղի ունեցել 1924 թվականին Նյու Յորքում։ Այդ օրը Մանհեթենի փողոցներում շքերթի էին դուրս եկել քաղաքի կենդանաբանական այգու կենդանիները։ Սկսած 1934 թվականից ամերիկացիները այս տոնին ընտանիքով ֆուտբոլ են դիտում։ Այս ավանդույթը չի պահպանվել 1939-ից 44 թվականներին, երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին։ Ահա եւս մեկ գեղեցիկ ավանդույթ. երկրի նախագահը ընտրում է հնդկահավը, որը պետք է զոհաբերվի եւ զարդարի նախագահական սեղանը։
Նրա մոտ են բերում պետության երկու հատուկ այդ օրվա համար բուծած հնդկահավեր։ Նախագահը իր կնոջ և երեխաների հետ ընտրում է մեկին, իսկ մյուսին հետ է վերադարձնում բուծարան, որտեղ և այս հնդկահավը կապրի բարեկեցիկ կյանքով և կմահանա իր մահով։ Հարկ է նաև նշել, որ մինչ ընտրություն կատարելը նախագահը բոլորի ներկայությամբ ներողություն է խնդրում հնդկահավերից։ Այս տեսը տեղի ունենում սկսած 1947 թվականից և նույնիսկ ցուցադրվում է հեռուստատեսությամբ։ Իրախտագիտության օրվա հաջորդ օրը անվանում են «Սև ուրբաթ»։ Միացյալ Նահանգներում և Կանադայում բոլոր խանութները հենց այսօրվանից են սկսում մեծ զեղչեր անել։ «Սև ուրբաթին» խանութները շատ վաղ են բացվում, առավոտյան ժամը 5-ից, իսկ մեծ հանախանութները բաց են կես գիշերից։ Կուտակվում են հսկայական հերթեր և ամեն ինչ վաճառվում է խելահեղ արագությամբ։ Ինչպես նշվեց, այս տոնը պատկերացնել առանց հնդկահավի ուղղակի անհնար է։ Գոյություն ունի հնդկահավը պատրաստելու տասնյակ ձևեր, սակայն ինչպես ասում են Միացյալ Նահանգներում, առավել կարևոր է, որ հնդկահավը պատրաստի ընտանիքի մայրը։ Ձեզ ենք ներկայացնում ևս մի քանի հետաքրքիր տեղեկություններ հնդկահավի մասին։ Անգլերեն հնդկահավ թուրքի գրվում է այնպես, ինչպես Թուրքիա պետության անունը։ Կապված են այս երկուսը իրար հետ, թե ոչ հայտնի չէ։ Գոյություն ունի մի շարք բացատրություն, թե ինչու են հնդկահավին անգլացները անվանում թուրքի։ Շատերը վստահեցնում են, որ Քրիստոֆոր Կոլումբոսը, հայտնաբերելով Հնդկաստանը և տեսնելով այս մեծ թռչուններին, որոշում է, որ նրանք սիրամարգի տեսակ են։ Նա այս թռչունին անվանում է Տուկա, որը թարգմանաբար նշանակում է սիրամարգ։ Հնդկացիները այս կենդանուն անվանում են Ֆրիկի, ասում են, որ հենց այստեղից է առաջացել անգլիական անվանումը։ Իսկ որոշները պնդում են, որ այս անվանումը իրենից ներկայացնում է հենց հնդկահավի արտաբերած ձայնը, երբ կենդանին զայրացած է լինում։ Մի ժամանակ Միացյալ Նահանգների խորհրդանիշներն էին հնդկահավը և սպիտակագլուխ արծիվը։ Պետք է որոշում կայացվեր, թե այս երկուսից որն է ավելի արժանի Միացյալ Նահանգների խորհրդանիշը լինելուն։ Երկրի նախագահը, որն այդ ժամանակ Բենժամին Ֆրանկլինն էր, կողմնակից էր, որ մնար հնդկահավը։ Ելույթներից մեկի ժամանակ նա նշել է. «Միգուցե հնդկահավը հիմար է և ինքնահավան, սակայն վախկոտ չէ, ինչպես սպիտակագլուխ արծիվը և այն զուտ ամերիկյան կենդանի է»։ Միացյալ Նահանգների գյուղատնտեսության նախարարի հաղորդմամբ այս տոնի ընթացքում օգտագործվում է ավելի քան 50 միլիոն հնդկահավ։ Այս թիվը կազմում է տարածքի կտրվածքով հնդկահավերի վաճառքի 1/6-ը։ Հնդկահավի համը մեծ կախում ունի նրա տարիքից։ Մեծ արու հնդկահավի միսը շատ ավելի համեղ է, քան երիտասարդ արուի միսը, իսկ եկերի մոտ հակառակն է։ Հնդկահավերը հիանալի լսողություն ունեն, սակայն նրանց արտաքին ականջը չի երևում։ Նրանք նաև շատ լավ տեսողություն ունեն, իսկ տեսանելի տարածքը 270 աստիճան է։ Այդ պատճառով նրանց բռնելը բավականին դժվար է։ Տնական հնդկահավերը չեն թռչում, իսկ վայրի հնդկահավերը կարողանում են թռչել, սակայն շատ կարճ տարածություն։ Վայրի հնդկահավերի վազքի արագությունը կարող է հասնել 25 կմ/ժամում։ Հնդկահավը կարող է խեղդվել, եթե հոր դանձրևի ժամանակ վերև նայի, ինչպես նաև հաճախ ունենում է սրտի կատված, նույնիսկ սատկում է շատ բարձր ձայնից։ Անցնենք տոնական սեղանին։ Բացի հնդկահավից, այս տոնին պատրաստում են կարտոֆիլ, դդումի թխվածք, լորամրգի սոուս և այս ամենը կարմիր գինու ներքո։ Այժմ Միացյալ Նահանգներում ոչ բոլոր ամերիկացիներն են հնդկահավ գնում։ Հաճախ այս տոնին նրանց հնդկահավ են նվիրում իրենց տնօրենները, իսկ ում բախտը այդ հարցում չի բերել, ստիպված գնում է։ Ոմանք նախորոք են պատվիրում հնդկահավը, առողջ ապրելակերպի հետևորդները գնում են միայն ագարակներում բուծած հնդկահավեր։ Նրանք, ովքեր գծուծ են, գնում են միայն հնդկահավի կրծքամիսը, ովքեր ծույլ են, պատվիրում են ռեստորանից, որսի սիրահարները ինքնուրույն են հնդկահավ որսում։ Մի խոսքով, ամեն դեպքում յուրաքանչյուր ամերիկացի անպայման համտեսում է տոնական հնդկահավ։ Դա բարձրացնում է հայրենասիրական ոգին, չէ՞ որ նրանք բոլորով այդ օրը ուտում են հնդկահավ։ Աստված, պահպան իր ամերիկան։ Այս տոնը ընտանեկան տոն է և այս պատճառով տոնի նախորին ամերիկացիների մեծ մասը գտնվում է մեքենայի, գնացքի կամ ինքնաթիռի մեջ, բայց այդ տանջանքը արդարացվում է, չէ՞ որ լավագույն հնդկահավը պատրաստում է մայրիկը, իսկ ամերիկացի մայրիկները չեն խնայում ոչ ջանք, ոչ գումար, իրենց հարազատներին զարմացնելու և համեղ հնդկահավ հյուրասիրելու համար։ Միացյալ Նահանգներում ընդունված է, որ այս տոնից հետո առնվազն 1 շաբաթ խոսեն հնդկահավի համի, ձևի պատրաստման եղանակի մասին։ Հնդկահավը կտրում է ընտանիքի մեծը, իսկ առաջին կտորը տալիս են տան ամենափոքր անդամին։ Երախտագիտությունը դա պարտք է, որը պետք է տալ, սակայն ոչ ոք իրավունք չունի դա պահանջել, ասել է Ժան-Ժակ Ռուսոն։ Եթերում Մեգա Ինֆոներ, մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչը ձեզ հետաքրքիր է, կհանդիպենք։